Սիրո լեզուն միշտ ամենտեղ նույնն է, անհայրենիք է աշխարհում նա, թե հայերեն էլ ասեմ սիրում եմ, դու միևնույն է, կհասկանաս, բայց այս կարոտը, նա որ ձգվում է ճամփիս, սրտումս և ամենուր, այս քանի օր է քեզ հետ շրջում եմ, ու ես տխուր եմ, ու ես տխուր, հեռու է իմ Հայաստանը, իր ժայռերումն է, իր լեռներում, երբ աղմկում էր քո ճոխվոստանը, սրտումս նա է անվերջ լռում, և Արարատը, ախ, ձեզ համար նա լոկմի հին սար է բիբլիական, իսկ մեզ նա շունչ է, նա խինդ է, ցավ է, և շիրմաքար է, և օրորան, և այս թախիծը, հայի արյան մեջ դեռ դարերից է մնացել նա, թե քո լեզվով էլ պատմեմ այդ ցավը, դու միևնույն է, չես հասկանա։ Հին հույների ոսկեդարից մինչև 20-րդ դար, ահա արդեն կես հազարամյակ, պոետական արվեստ ուղեկցեց մարդու ընթացքը որպես սփոփանք ու բալասան հաղթանակների և պարտությունների վերքերին, որպես գալիքի ու անհայտի տագնապից ծնված մտորումների և զգացմունքների շաղախ, որպես գեղեցիկի հանդեպ ծնրադիր պաշտամունքի առավատչյա, վերջապես որպես անընդգրկելին ու անկռահելին ընկալելու հավերժի բաղձանք, 2500-ի ընթացք ու ճանապարհ, որ ջահակիրների պես լուսավորեցին պոեզիայի քրմերը, հազարավոր անուններ մեծատաղանդ, գերոշտված ու երբեմն նաև բացարձակ հանճարով շռայլված։ Եվ սակայն շնորհալիների այդ երկար ու ստվար շարքում սակավ եղան կանայք, սակավ այնքան, որ անտիկ աշխարհի առաջին բանաստեղծուի Սափվոյից մինչև Ախմատովա ու Ցվետաևա միայն եզակիների անունները հավերժացան պոետական արվեստի կաճառում։ Կինը, որ ինքն է մշտապես հանդիսացել բանաստեղծության ներշնչանքի աղբյուր, իր գեղեցկությամբ ու սիրով, հոգու անհատակ եզերքներով մարմնավորել պոետի տենչած կատարյալի գաղտնիքը, ահա այդ կինը երբեմն ինքն է պայծառացել բանաստեղծական ներշնչանքի շնորհով, այդպիսով ծնունդ տալով զարմանահրաշ մի ֆենոմենի, որն է պոեզիան պոեզիայի մեջ, գեղեցիկը գեղեցիկում, գաղտնիքը գաղտնիքում։ Հայ գրականությունը կարող է հպարտանալ իր մեջ նման եզակի ֆենոմենի գոյությամբ, քանզի այն մարմնավորվեց Սիլվա Կապուտիկյանի անձում և գործում։ Իդեմը Սիլվա Կապուտիկյանի մենք ունենք 20-րդ դարի լավագույն հայ բանաստեղծներից մեկի։ 20-րդ դարի մեր գրականությունը, մանավանդ բանաստեղծությունը առանց Սիլվա Կապուտիկյանի ստեղծագործության շատ պակասավոր կլիներ։ Կապուտիկյանը իր ժամանակի, խորհրդային շրջանի բանաստեղծ էր և ներկայացուցիչ մի սերնդի, որը այդ տասնամյակներին, խորհրդային տասնամյակներին իմ համոզմամբ շատ մեծ գործ արեց հայ գրականության, հայոց լեզվի, հայ մշակույթի դրոշը բարձր պահելու համար։ Ինձ չի տվել հողը հայոց հնոց գեղերը հայուհու, ոչ սեկ հասակ, ոչ հուր հայացք, ոչ հյուսքերի բոցեր հլու։ Պարգևել է նա ինձ խորունգ զույգ մոխրագույն աչքեր միայն, լցված մոխրով իր դարերի, խորքում անթեղը ներշնչման։ Սիլվան ծնվել էր 1919 թվականի հունվարի 20-ին Երևանում, Վանից արևելյան Հայաստան գաղթած դաշնակցական գործիչ, ուսուցիչ Բարունակ Կապուտիկյանի ընտանիքում։ Հետագայում հոր կյանքի ու կերպարի մասին Սիլվայի կարոտագես պատումները լսելիս յուրաքանչյուր ոք, ով գոնե հպանցիկորեն ծանոթ չէր բանաստեղծուհու կենսագրությանը, պիտի կարծեր, թե նա առնվազն 10-20 տարի ապրել էր իր հոր հետ, ստացել է նրա դաստիարակությունը, վայել է նրա սերն ու խնամքը։ Մինչդեռ իրականում Բարունակ Կապուտիկյանը մահացավ Սիլվայի ծնունդից ուղիղ 3 ամիս առաջ։ Հայրական գուրգուրանքի մշտնջենական կարոտը ստիպելու էր աղջկան հարազատների հուշերից ու պատմածներից վերակերտել իր համար հորանձն ու կերպարը, սեփական երևակայությամբ ու պատկերացումներով լրացնելով այն, ինչ հասու չէ խոսք ու պատումով, որպեսզի իր հոգու խորանում մշտապես անեղծ ու վառ պահի հիշատակն այն մարդու, ումից սերվել էր, բայց զրկվել դեռ նրան չտեսած։
Նա ծնվել է Ամիրյան 20-ում, այնտեղ մի հողաշեն մի տնակ է եղել, որտեղ գաղթական այդ ընտանիքը Վանից 15 թվականին գաղթած ընտանիքը պատսպարվել է եւ Կապուտիկյանի ծնողները ապրելիս են եղել ուրիշ տեղ, կինո Մոսկվայի մոտ Աստաֆյան փողոցում, բայց որովհետեւ հայրը իր ծնունից առաջ է մահացել, բնականաբար տիկին Լիան չէր կարող մենակ իր դստերի մասին փոխալ, տեղափոխվել է Ամիրյան 20 իր տանը, որտեղ իր մայրն էր եւ երկու քույրերը, ընդ որում քույրերից մեկը իմ մայրն է, որտեղ մենք քույրերի երեխաներ ենք։ Ընտանիքը նյութապես անչափ դժվար էր ապրում։ Աշխատում էր միայն մայրը, որը հաշվապահ էր։ Ուստի փոքրիկ Սիլվան թողնված էր մորաքույրների ու վանեցի տատիկի խնամքին։ Հենց նրանից էր Սիլվան լսեց ու սիրահարվեց իր մանկության առաջին հեքիաթներին, ժողովրդական երգ ու խաղիկներին եւ անթիվ ու անհամար պատմություններին Արարատից ու Արաքսից անդին մնացած գեղահրաշ այն երկրի մասին, որի մշտնջենական կարոտով էին լցված իր տատի թամուկ աչքերը։ Առաջին զանոթությունը Եղեռնի մեր ազգի պատմությանը ես ինձ դասավանդել է դասը տակս իհարկե։ Պատմում էր ինչպես է Վանի կյանքը, ինչպես են գաղթի ճանապարհները, ինչպես են 20-ական թվականները, 20 տարիները, 30-ական պատերազմ եւ մեր ընտանիքի վրա դա իհարկե ազդել էր, իմաստով տակս 4 քույր եւ մի եղբայր էին։ Նրանք մեկը Թիֆլիս, մեկը Պոլիս, այսինքն հայ ժողովրդի ճակատագրի արտացոլանքը եւ բանը ազդեցությունը մեր ընտանիքի վրա շատ է ազդել։ Տղամարդ չի եղել, բոլորը տատս, պապս մահացել էր 19 թվին, Աշնակցական Արոնակ Կապուտիկյանը, մայրս չի տեսել հորը, դե պատկերացնում ենք արդեն, ինչ մթնոլորտում է մայրս մեծացել։ Իմ մանկության բակը, նեղ, երկար, տիպիկ հայկական բակ, մեջտեղում արվակ, նրա կողքին ավանդական թթենի։ Սիլվայի բանաստեղծական կենսագրությունը սկսվել էր հենց այդ բակից։ Իմ մասին ինքնակենսագրական գրության մեջ նա կատակով ասել էր, որ այն տարիներին խորապես արհամարում էր անձնական քնարերգությունը եւ գրում էր միայն հասարակական թեմաներով։ Իսկ որոնք էին 30-ական թվականների պիոներական բանաստեղծության մշտահոլով մոտիվները։ Իհարկե, շաբաթօրյակը, ընգամյակը, Կարմիր բանակը, Ռայխստագի հրկիզումը, իսպանական դեպքերը եւ այլն։ Այս թեմաներով հորինված նրա պաթետիկ ոտանավորները շուտով գրավեցին Կրուպսկայայի անվան դպրոցի ուսուցիչների ուշադրությունը եւ այդուհետ Պիոներ Սիլվան ձեռք բերեց դպրոցական բանաստեղծի եւ օրինակելի աշակերտուհու համբավ։ Այն ավելի ամրապնդվեց ու առարկայացավ, երբ 1933 թվականի դեկտեմբերի 24-ին Պիոներ կանչ թերթում առաջին անգամ տպագրվեց նրա ոտանավորը ի պատասխան Թումանյանի «Ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք» բանաստեղծության։ Ոտանավորը մեծ արձագանք ունեցավ եւ ոգևորության թևեր առած Սիլվան արդեն վերջնականապես վճռեց իր ապագայի ճանապարհը հարթել դեպի գրականության անդաստանները։ Կապուտիկյանը շատ աշխուժ եւ աչքի ընկնող երեխա է եղել։ Ինքը հաճելի ձայններ եւ ինքը երաժշտություն շատ էր սիրում, իհարկե նվագում էր նաեւ դաշնամուր, բայց սլուխով եւ ես պետք է թռուցիկ ասեմ, որ Կապուտիկյանը երազել է կոնսերվատորիա ընդունվել։ Եվ նա դիմել է, իր հուշերում է ասում է, զարմանում էի, թե դա ինչ մտածողություն էր, դաշնամուր անգամ չէի տեսել, դաշնամուրը ասում եմ մեր հարևանի պատուհանից էի տեսել, որ իր տանը դաշնամուր կար, ու գնում էի կոնսերվատորիա, ով էր ինձ այդ տարիներին, չունեի ընդամենը մի մանդալինա, որը հետո պատահականորեն տատիկս թախտի վրա նստում է վրան, կոտրվում է եւ դա դառնում է Սիլվայի մեծ հիասթափությունը, ամբողջ օրը լաց է լինում, ամբողջ օրը որ գործիքը կոտրվեց եւ գնում է կոնսերվատորիային քննության քննություն տալու ժամանակ եւ խփում են ստեղներին, պետք է երկի, չէ՞ այդ ստեղների ձայնով պետք է հնչյունեն արտադրի, արդեն վեր արտադրի, ասում են ասա
Սիլվան ասում է «Ա»։ Երկրորդը որ խփում են, Սիլվան կարծում է պետք է ասի «Բ»։ Երրորդը որ խփում են, Սիլվան նորից «Գ» եւ ասում է «Գնա Բալիկ ջան, դու չես կարող ընդունել»։ Հետո Սիլվան ըստ երևույթին այդ իր նախախնամությունն էր, որ ուզում էր ասել դու ծնվել ես ABGD-ի համար եւ ոչ թե Դորեմիֆայի համար։ Եվ ասում է երևի ճիշտը դա էր, որ իմ ճանապարհը շեղվեց, ես ճանապարհով եկա։ 1936 թվականին նա իր գործերը հանձնեց Երևանի Պետական համալսարանի բանասիրական ֆակուլտետ։ Ուսանողական առաջին տարիներս համընկանային ժամանակաշրջանին, որը պատմության մեջ մտավ սարսափազդու մի գոտ ծածկագրով 37։ Ուսանող դառնալուց առաջին ամիսներն էին։ Ամեն օր դասախոսություններից հետո պարտադրաբար կուրսով հավաքվում էինք, եւ կուրսի ավագը կարդում էր լրագրերից առնված կարևոր նյութերը։ Այդ օրը Բերիայի ինչ-որ զեկուցումներ ընթերցվում։ Զեկուցումը երկար էր։ Ուսանողները հոգներ էին։ Արդեն վերջին էջերն էին մնացել, երբ մի քանիսը առաջարկեցին ընթերցումը հետաձգել։ Ինչ է, էշը կերանք փոչը թողնենք, կես լուրջ, կես կատակ ասացի ես։ Եվ ընթերցումը շարունակվեց։ Այդ միջադեպի հաջորդ օրը նիստ գումարվեց համալսարանի ուսխորհրդում, որում ուսանողի Կապուտիկյանի արարքը որակվեց որպես անհարգալից վերաբերմունք պարտիայի եւ նրա պայծառանուն առաջնորդների նկատմամբ։ Ըստ էության, դա Սիլվայի կյանքում առաջին բախումն էր իշխող կարգերի հետ։ Դա սովորեցրեց նրան այդուհետ մշտապես զգուշավորություն ցուցաբերել իր խոսքերում եւ արարքներում։ Ինչպես պարզվելու էր հետո, սովետների հռչակած ազատությունն ու իրավունքը հոլովում էին միայն ճառերում, իսկ կյանքը ուշում էր փոքր-ինչ այլ իրականության մասին։ Հետագայում Սիլվան բազմիցս առիթներ էր ունենալու համոզվելու դրանում, բայց սկզբնական շրջանում, մանավանդ ուսանողական տարիներին, նա անհրաժեշտություն չհամարեց լրջագույնս մտածել այդ մասին եւ հանգել համապատասխան ընդհանրացումների։ 37-ի մեծ աղետն ասես աննկատ անցավ նրա կողքով։ Գուցե հոգու խորքում թաքուն տարակուսանք հարուցեց, բայց հաստատապես ոչ ընդվզում, քանզի Սիլվան դեռ լի էր հավատով սովետական երկրի պայծառ ապագայի նկատմամբ։ Օբյեկտիվորեն այլ բան չէր կարելի սպասել 18 տարեկան աղջկանից, ում կյանքն ու կարիերան գերազանց էր դասավորվում այդ նույն իշխող կարգերի օրոք։ Էշի եւ փոչի հետ կապված միջադեպը շուտ հարթվեց, քանզի բոլորը համոզվեցին, որ Սիլվան պարզապես կատակել էր, ինչը թերևս չխանգարեց խոստում կորզել նրանից, որ նման կատակներ աղջիկը երբեք չի անի։ Սիլվայի բանաստեղծությունները, ինչպես եւ դպրոցում, շուտով համալսարանում էլ համբավ բերեցին նրան։ Այդ գործերը առանձին լույս էին տեսնում պարբերականներում։ Գրական շրջանակներում ավելի հաճախակի սկսեց հիշատակվել նրա անունը, որպես օժտված ու խոստումնալի բանաստեղծուհու։ Վերջապես բանը հասավ նրան, որ 1938-ին ուսանողուհի Կապուտիկյանը առաջարկ ստացավ անդամակցել Հայաստանի գրողների միությանը։ Հետագայում իր էջեր փակ գզրոցներից գրքում նա խոստովանելու էր. «Ինձ ոչ թե ընդունեցին գրողների միություն, այլ կարելի էր ասել հրավիրեցին»։ 37-ի համատարած հետո գրական անդաստանում հատուկենտ մարդիկ էին մնացել։ Մահ ու աքսոր ուղարկված գրողների փոխարեն այնտեղ առվույտի պես առատորեն բուսնել էին շինց ու աշուղները, իրենց հայր Ստալին, ջան Ստալիններով։ Հարկավոր էր այդ առվույտի դաշտում գոնե մի քանի մատաղ տնկիներ մեջտեղ վերել։ Այդ էր պատճառը, որ դեռ ուսանողուհի ինձ համարեցին գրող, այն աստիճան գրող, որ հարմար գտան 1938 թվականին հայ գրողների պատվիրակության կազմում ուղարկել Բաքու Միրզա Ֆաթալի Ախունդովի 100-ամյա հոբելյանին։ Իսկ 1939-ի աշնանը մասնակցելու Մոսկվայում կայանալիք հայ գրականության ու արվեստի առաջին տասնօրյակին։ Ինձ համար աղքատ ու խարխուտ Բաքվում մեծացած աղջկա համար ուղղակի հեքիաթային օրեր էին դրանք, հայտնի Մոխրոտիկի նման, թագավորական պալատ ընկնելու պես մի բան։ Իր առաջին նշանակալի բանաստեղծական ժողովածուն Սիլվան տպագրության էր պատրաստել դեռ 40-ականների սկզբում, սակայն հայրենական պատերազմը խանգարեց գրքի հրատարակությանը։ Որոշակի լրացումներով այն լույս տեսավ պատերազմի ավարտից հետո 45-ին, օրերի հետ խորագրով։ Այստեղ առաջին անգամ արտահայտվեցին ժամանակի ու մարդու մեծ թեմայի գրեթե այն բոլոր ենթաթեմաները, որոնք այնուհետև Կապուտիկյանի կայուն նախասիրությունները պիտի դառնային։ Խաղաղ տրամադրություններ, թիածանի երազներ, նուրբ ապրումներ ու դրանց կողքին հոգեկան ներքին տագնապներ ու խռովք։ Ահա օրերի այդ ժողովածուի հյուսվածքը։
Թեև ժողովածուին վերաբերող գրախոսականներում ընդգծվում էր, թե Կապուտիկյանի չափատողը երբեմն նմանվում է Թումանյանի, Իսահակյանի, Տերյանի, Վարուժանի ու Շիրազի ոճերին, այնուհանդերձ քննադատներից ոչ ոք չվարանեց շեշտել, որ այդ գրքում իր ինքնուրույն կյանքն ունի բանաստեղծուհու աշխարհը, որտեղ գլխավոր ապրումներն են մայրության, մանկության, աղջկական հպարտ ու երազային սիրո տրամադրությունները։ Քննադատների ու հատկապես սովորական ընթերցողների վրա ցնցող տպավորություն գործեց ժողովածուի մեջ զետեղված խոսքին որդուն բանաստեղծությունը, որով Կապուտիկյանն անմիջապես գրավեց բովանդակ աշխարհասփյուր հայության սիրտը։ Բոլորը հիշում են, կարծեմ հերոսադիտողները բոլորը հիշում են բանաստեղծությունը խոսքին որդուն, որը հայոց լեզվին նվիրված ամենասիրված, ամենահայտնի բանաստեղծություններից մեկն է։ Վահագն Տավիզյանն է վկայում, որ արտասահմանյան հայկական դպրոցներում սովորող օտար երկրացիները սովորում եւ արտասանում էին Սիլվա Կապուտիկյանի այս բանաստեղծությունը հայոց լեզվին նվիրված։ Դա հատուկ հիմն էր եւ երևի թելադրված էր պատերազմական պայմաններով եւ իսկապես վտանգ էր կախված մեր ազգային գոյությանն ու ազգային մշակույթի գոյությանը։ Եվ այս բանաստեղծանից արդեն տեսնում ենք հրապարակային մտածողությունը Սիլվա Կապուտիկյանի բոլորի ժողովրդին դիմելու այս ընդունակությունը։ Խոսքն այս կանան հետ, այս սախտունքի, այս սարովակի, այս վտակի, հետն այս երկի ու զարթունքի, բացվեց լեզուն ու թոթովեց վար միանգին, հայկան լեզվից մեր սրբազան, ասես մասում հաղորդության, դիպարման կաշը, Εσύ προτείς, πατράν βορβές, σιγό κομμόρ, φως de servans, ai sorvanits, hans numer tes, hayos ledu, azaradas. Կտրել են անց աստղալույս, երկինքներ ժամանակի, շարաչել է խրովավույս, սրացքի հետ հայկան նետի, և մեծրովի սուն հանջալով, դարձել է գին ու մագավար, դարձել է հույս, դարձել գրոջ, պահել երբեմն անավար։ Նրանով է մրմնջացել հայկան գույկա երկնից գտի, նրանով է ողտացել կրվի երկին ժողովրդի, նրանով է մարկս ջահել, ինձ ուրվոնց կներմիով, հիլի եկել, քեզ է հասել, նրա կարկաճը դարավոր, բաց շուտել, խոսիր անգին, ժիր լայլայլիր, իմ սիրասուն, թող մանկանա քո շուրթերին, մեր ալեհեր հայոց Առիթը ես եմ եղել, դա եղել է 41 թվին, մի քանի ամիս եսպով, մի քանի ամիս են կոմ, բայց շարժարիտ ասեն, ինչ ասեն, ես էի շարժարիտը, որտև դա ոչ միայն հայրենասիրական է, ամել մոր սիրտ կա այնտեղ, մոր էվություն կա, իսկ դա երևի թե զարթնում են, երբ որ կինը մայր է դառնում, մայրանում է։ 1947-ին Կապուտիկյանը հրատարակեց իր երկրորդ ժողովածուն, Զանգվի ափին խորագրով։ Այս գիրքը, որ շաղախված էր կյանքի և պոեզիայի հարաբերության բանաստեղծական մտածումներից, պատերազմի, տուն դարձած զինվորների, հայրենի երկրի մասին խոհերից, բացառությամբ մի շարք հաջողված բանաստեղծությունների, հիմնականում պաղ ընդունվեց քննադատների և ընթերցողների կողմից։ Պատճառը խրատական ու ճառաբանական զեղումներն էին, որ առատությամբ տեղ էին գտել գրքում։ Այլ ճակատագրի արժանացավ 1952-ին լույս տեսած «Իմ հարազատները» ժողովածուն, որ ծնունդ էր առել խորհրդային մեծ երկրում բանաստեղծուհու կատարած ճամփորդությունների տպավորություններից։ Ուկրաինայից մինչև Ուրալ, Լատվիայից մինչև Միջինասիական հանրապետություններ։ Կապուտիկյանը եղավ տասնյակ քաղաքներում ու վայրերում։ Ականատես եղավ ինդուստրիալ ու հասարակական նշանակության դարի խոշորագույն շինարարություններին, ծանոթացավ հասարակ մարդկանց, գյուղացիների, շինարարների, բանվորների հետ։ Պատերազմի արհավիրքից ու հարվածներից ոտքի կանգնող երկիրը,
Արարելու մղումով ու լավատեսությամբ լիցքավորված մարդիկ ամեն ուր տիրող Եռուզեռն ու Խինդը ոգեշնչեցին նրան ստեղծելու մի ազգ ժողովածու ժամանակի կառուցման, պատմական նոր սկզբունքների հաստատման եւ նոր մարդկանց մասին, որոնց բոլորին անկախ իրենց ազգությունից, լեզվից եւ բնակության վայրից միավորում էր նորոգվող խորհրդային երկրի քաղաքացի կոչվելու հպարտությունը։ Չնայած թեմայի հրահրումներին, ժողովածուն հեռու մնաց պաթետիկ փրջախոսություններից ու ճառաբանություններից, այլ կերպարանք առավ խոհական լիրիկայի ձևաչափում, զուսպ, իմաստուն եւ ազդեցիկ։ 1952-ին իր այդ գրքի համար Կապուտիկյանն արժանացավ Ստալինյան մրցանակի։ Դա վկայում էր նաև բանաստեղծուհու նկատմամբ Կրեմլի պարագլուխների բարեհաշ տարամադրվածության մասին։ Անկախ գրքի զուտ պոետիկական արժանիքներից նրա թեման արդեն իսկ գոհացրել էր պարտիականներին։ Թեև Կապուտիկյանը հետագայում էլ շարունակեց իմ հարազատները ժողովածվի մեջ որդեգրած գիծը եւ մասնավորապես 1955-ին հրատարակեց Սրտաբաց զրույց ժողովածուն, որը եւս հիմնականում նվիրված էր երկրի եւ քաղաքացու թեմային։ Այնուհանդերձ դա չխանգարեց նրան զուգահեռաբար ընծայաբերել ընթերցողին սիրային լիրիկայի գերազանց նմուշներ։ Բոլոր ժողովածուներում, առանց բացառության, Կապուտիկյանը զետեղում էր սիրային քնարի բաժիններ։ Եթե սիրո մասին նրա բոլոր բանաստեղծությունները հավաքվեն մեկ գրքում, կստացվի մի անկեղծ ու շռայլ, զուսպ ու հպարտ սրտի պատմություն։ Պատմություն սիրո նախազգացման ու հրճվանքի, հուսահատության ու տառապանքի, տխրության ու տագնապների, զգացմունքի գեղեցկության ու սիրո վեհացնող ուժի մասին։ Նուրբ քնարերգու, վակախնիկ չի, մատա մենք վստահ կարող ենք ասել։ 20-րդ տարում, արդեն չեմ ասում միայն խորհրդային տարիներին, 20-րդ տարում կաննացի հոգեբանությունը պոեզիայում ամեն ինչքան արտահայտեց Սիլվա Կապուտիկյան եւ նա կողքին կարելի է Մարո Մարգարյանի։ Այս բանաստեղծությունների շնորհիվ մենք ունեցանք իսկապես ամենաբարձր իմաստով, ոչ զուտ սերային տարբերության իմաստով, այլ բարձր իմաստով կանացի պոեզիա։ Եվ անկած մեր առջև բացվեց կանացի հոգեբանությունը իր ամենադուր դրսևորումներով։ Թափառում ենք փողոցներում, ես քո սիրով, դու ուրիշի։ Այրվում ենք մենք հրդեհներում, ես քո հրով, դու ուրիշի։ Կարոտում ենք, խնդում, տխրում, ես քո խոսքով, դու ուրիշի։ Սուզվում քաղցր երազներում, ես քո տեսքով, դու ուրիշի։ Ինչ արած, բախտը խռով թող աշխարհում մեզ չհիշի, միայն ապրենք մենք սիրելով, թեկուզ ես քեզ, դու ուրիշի։ Վերա Իբները այս բանաստեղծությունը համարում էր մի ամբողջ վիպակի համարժեք գործ։ Կապուտիկյանն առաջիններից էր սովետահայ բանաստեղծների նոր սերնդի մեջ, որ բանաստեղծությանը վերադարձրեց անհատական զգացմունքների մարդկային ճշմարտությունն ու անկեղծությունը, յուրովի զարգացնելով Տերյանի սիրերգության ընդհատված ավանդությունը։ Բավական երկար ժամանակ 30-ական, 40-ական թվականներին նոր քնարերգության օրենսդիրները առաջարկում էին բավարարվել մարդու հոգեկան կյանքի միայն մեկ, լուսավոր կողմով, հրճվանքով ու բերկրությամբ։ Մարդու անհատականության սահմանափակման գեղագիտական դիրքերից ամենից շատ հարվածները ստացավ Կապուտիկյանի ինքնաարտահայտման երգը, դիտվելով անգամ որպես չբավարարված կրքերի արտահայտություն։ Սակայն, չնայած կեղծ մորալիստների սուլոցներին ու խրատներին, բանաստեղծուհին շարունակ ու աներեր անդրադառնում էր մարդու անձնական դրամային, հոգեկան աշխարհի ներքին հակասություններին, մարդու էությանը, ես եւ դու բնական հարաբերությանը։ Սիլվա Կապուտիկյանի մասին էլ ամենածանր բաներն են շատ վատ բաներ են գրվել, ամենածանր մեղադրանքներ են առաջադրվել, բայց զարմանալի բան է բանաստեղծության ուժը, խոսքի ուժը, նույնիսկ այդպիսի պայմաններում չի մեռնում այդ բանաստեղծական խոսքը, եւ Կապուտիկյանի բանաստեղծությունները այդ տարիներին գրված այսօր զարմացնում են իրենց զգացմունքների թարմությամբ, անմիջականությամբ։ Պատահական չէ, որ հենց այն բանաստեղծությունները շատեր երգի վերածվեցին, ընդորում սիրված երգերի, որոնք մինչև մել կատարվում են, եւ ինչքան ես կարողացել եմ հասկանալ, կարողացել եմ նկատել, ունկնդիրների կողմից ընդունվում են մեծ ոգևորությամբ։ Որոշ իմաստով լայն հանրության միջավայրում Կապուտիկյանի սիրային քնարերգության շռնդալի հաջողությունը պայմանավորված էր նաև նրա անձնական կյանքի հանգամանքներով։ Մարդկանց միշտ էլ հետաքրքրում են
հանրային անհատների ներընտանեկան եւ ներանձնական խնդիրները, մանավանդ, երբ դրանք կապված են լինում մեկ ուրիշ հայտնի անվան հետ։ 1940-ին սկսնակ բանաստեղծուհի Սիլվան ծանոթացել էր արդեն բավական մեծ հռչակ վայելող եւ ժողովրդի մեջ սիրված պոետ Հովհաննես Շիրազի հետ։ Շուտով 21-ամյա աղջկա մոտ արթնացել էր զգացմունքը, որը փոխադարձ էր Շիրազի կողմից։ Նրանք ամուսնացան 41-ին եւ նույն տարում ծնվեց Արան։ Սակայն ընտանեկան երջանկությունը երկար չտևեց։ Գուցե սերն ամուր չէր, գուցե պարզվեց, որ այն առասարակ չէր էլ եղել, կամ էլ հնարավոր է, որ երկու հզոր անհատականությունները պարզապես չկարողացան ու չուզեցին զոհել սեփական ազատությունը հանուն դիմացինի։ Ամեն դեպքում համատեղ կյանքը չստացվեց եւ ապահարզանին չխանգարեց նույնիսկ զավակի գոյությունը։ Այս իրողությունը ոմանց առիթ տվեց չարախնդալու եւ Շիրազի ու Կապուտիկյանի ապրած հոգեբանական դրաման, ինչպես լինում է սովորաբար, դարձավ անսպառ բամբասանքների առարկա։ Ինքը, Սիլվան, լիակատար լռությամբ էր սքողելու իր անձնական կյանքի այդ տխուր շրջանը եւ բացառությամբ որոշ ակնարկների չէր անդրադառնալու դրան ոչ իր տված հարցազրույցներում, ոչ էլ հուշագրություններում։ Ես խորապես համոզված եմ, որ բանաստեղծի կյանքը եւ ինչ-որ մի ձևի արձագանքում է իմ կյանքը արտադրվել է բանաստեղծի ստեղծագործության մեջ։ Եթե այնպես ուշադիր կարդանք, կտեսնենք, որ Կապուտիկյանի պոեզիան սերտ կապված է ժամանակի հետ, իրեն կյանքի հետ, իրեն հոգևոր կառուցվածքի հետ, իրեն որպես պոետ կառուցվածքի հետ է կապված։ Այնպես որ փաստեր պատմելը, փաստերը փաստ են, բայց փաստերի ընկալումը, փաստերի վերարտադրումը եւ փաստերի դերը մարդու բանաստեղծի կյանքում դա իհարկե իր պոեզիան է։ Օրեցօր տարածվող համբավի եւ նրա պոեզիայի երկրպագուների բանակի ստվարանալու հետ աճում էր նաեւ դժկամ գործընկերների, նախանձողների թիվը։ Սիլվայի հռչակը հանգիստ չէր տալիս շատերին։ Այդ մարդիկ բանաստեղծուհու մասին բամբասում էին ամեն անկյունում։ Հանդես էին գալիս իբր մաքուր գրական քննադատական բնույթ ունեցող հոդվածներում, որոնցում սակայն դժվար չէր նկատել կեղտոտելու, մրոտելու ձգտումը։ Այդպես նրա սիրային լիրիկան մատուցվում էր որպես չբավարարված կրքերի դրսևորում, իսկ հայրենասիրական բանաստեղծությունները որպես նացիոնալիզմի արգասիկ։ Բայց չնայած այդ ամենին, Կապուտիկյանի քնարը շարունակում էր իր հաղթարշավը բովանդակ սովետական երկրում։ Նրա գրքերի թարգմանությունները տպագրվում էին տասնյակ հազարավոր օրինակներով։ Ռուս երաժիշտները երգերի էին վերածում նրա տողերը։ Ասմունքողները արտասանում էին բեմերից Եսենինի եւ Ախմատովայի բանաստեղծությունների կողքին։ Երիտասարդ մի զույգ Վոլսկի կոչվող քաղաքից սիրո դեսպանին հրավիրում էր իր հարսանյաց հանդեսին։ Կաունասի դպրոցի աշակերտուհին իր սրտաբաց նամակը ծայրից ծայր ողողում էր «Դուք լավ», շատ լավ բանաստեղծություններ եք գրում պարզմիտ խոսքով։ Բալտիկայի նավաստին ողջունում էր սրտերի մերձավորության առաքյալին։ Էստոնացի գրող Յոխան Սմուլը իր Անտարկտիդյան օրագիրը, Սարցե գիրքը, զարդարում էր հայ բանաստեղծուհու տակ տողերով։ Իրավի, հայն տարիներին Հայաստանում քիչ բանաստեղծներ կային, ում պոեզիան նման ընդունելության արժանացավ սովետական ընթերցողների շրջանում։ Ես ինքս էլի վկա եմ եղել, թե ինչպես Ռուսաստանում կարծում են Սիլվա Կապուտիկյան, ինչքան ընդունված էր եւ առաջին հերթին ընդունված էր հենց այս սիրային քննարկության շնորհիվ։ Ռուս կանայք, եւ ընդհանրապես ոչ միայն կանայք, կարդում, անգիր էին անում, Սիլվա Կապուտիկյանն նրանց համար ամենահայտնի, ամենասիրված քննարկումներից մեկն էր 20-րդ դարի։ Իսկապես, իհարկե, շատ կարևոր է հիշել, Սիլվա Կապուտիկյանը ոչ միայն պարզապես սիրո երգիչ էր, այլև դժբախտ սիրո երգիչ էր։ Եվ այս հանգամանքը հատուկ խորհուրդ է տվել նրա բանաստեղծությանը, կանացի այդ բուրն զգացմունքներին, կողքին տղամարդ տեսնելու կնոջ բնական ցանկությանը, եւ այս զգացումները ծնունդ են տվել շատ գեղեցիկ բանաստեղծություններ։ Դու պիտի վերես ժառնես ապրելով համար հազարապատի, ավերունի դեմ քո ստեղծելով,
Արերվանի դեմ քո Երևանով, աքսորումի դեմ Սևանապատից, նորից տուն դարձող քո քարավանով, դու պիտի ապրես այսպես սրանով, շենիքի հանդում մորթված որ պիտեղ, աշնակցի հարսի 14 որդով, մշդաշտի մեջ սևծած քո պիտեղ, քո տրակտորով, քո ծուփ հարտով, Մարութավանքի մարած բոցիտեղ, 7 աշխարհ ծնող, քո 7 կայանով, Տաթևի կուրծած դպրանոցի տեղ, բյուրակնով նայող, քո բյուրականով, պատմության երթում անդուլ հանապաս, առաջինների շարքում քայլելով, պատմության հանդեպ երեսդ միշտ պաս, քո ողջ էությամբ նորին թարվելով, քո մաքարելով, քո հավատալով, դու իմ ժողովուրդ, դու ապրել ես կաս, այսպես ապրելով։ Ինչպես եւ սիրային բանաստեղծությունները, հայրենասիրական մոտիվներով քերթվածները մշտապես մեծ տեղ են զբաղեցրել Կապուտիկյանի բոլոր գրքերում, առանց բացառության։ Սակայն 50-ականներից սկսած եւ մանավանդ 60-ականներին այդ թեման հետզհետե նրա մոտ սկսվեց զտվել ու ազատվել սոցիալիստական ռոմանտիկայի շերտավորումներից։ 1953-ին Ստալինի մահով եւ Բերիայի գնդակահարությամբ պսակազերծվեց անհատի պաշտամունքի էպոխան, որ պատմության մեջ մտավ միլիոնավոր անմեղ մարդկանց նահատակության ամոթալի խարանով։ Կատարված հրեշավոր հանցանքների մասին տեղեկությունները վերջապես դարձան հանրության քննարկման առարկա։ Այդ չէր նշանակում իհարկե, որ մարդիկ մինչ այդ ոչինչից տեղյակ չէին։ Պարզապես մի կողմից խոսելն այդ մասին, անգամ ակնարկ անելը կնշանակեր ստորագրել սեփական մահավճիռը, իսկ մյուս կողմից գրեթե բովանդակ սովետական հասարակությունը ասես կախարդված լիներ եւ լծված երկրպագությամբ ու խելագար մեծարանքով Ստալին ընչեր մնացել նաև ամոթով եմ հիշում, որ մինչև 1953 թվականը ապրած կյանքիս ամենամեծ ողբերգությունս է եղել այդ նույն անձնավորության մահը, որը միամիտ շարունակ արցունք է քամել ինձնից, ներշնչել մինչև ոգուս խորքը ապրված թողեր, մոսկովյան գրողների սկոմիտինգին արտասանած վշտաշաղախ խոսքեր, եւ հիմա տարիներ հետո երբ վերհիշում եմ այս ամենը, չեմ կարողանում հասկանալ, թե ինչպես, ինչ գիր ու կապով, ինչ որ անտես ոգիների հուռութներով արդյոք, այդքան կուրորեն հավատացել ու ապավինել եմ այդ անվանը։ Ստալինի ժամանակ ծանր տարիներին չկա ինձ թվում է բանաստեղծ, որը որ տուրք չի տվել, կամ ոչ թե տուրք է տվել, այլ այդ սերունդը մեծացել է եւ սնվել է այդ տարիների ոգով ստալինյան, ծանր սոցիալիստական, այսպես կոչված ռեալիզմի ճնշման եւ թելադրանքով։ Շատ անվանի բանաստեղծներ ունեն եւ Ստալինին նվիրված եւ այդ ժամանակվա առոք-փառոք ճակերտների մեջ կյանքին նվիրված։ Իհարկե հետո այդ սերունդը աչքերը բացվեցին, հոգիները արդեն զուլալացան իրենց աշխարհայացքը, իրենց ըմբռնումը աշխարհի եւ տաղանդը այն ժամանակ էլ տաղանդ էր, այն ժամանակ էլ պոետներ էին, բայց հետագայում մեր նորագույն շրջանում ակրվեցին, զուլալվեցին եւ նույնը եղավ եւ Հովհաննես Շիրազի հորս եւ մորս, այսինքն այն բանը ինչ ասեմ, փրփուրը ժամանակները տարան եւ մնացին բանաստեղծներ իրենց էությամբ, իրենց հոգով եւ իրենց պոեզիայով։ Բռնատիրության սոսկալի ժամանակագրության վրա լույս սփռելը ի վերջո բերեց ոչ միայն անցյալի կուրքերի պսակազերծմանը, այլև առասարակ դրանց ծնունդ տված ողջ հասարակարգի եւ նրա գաղափարախոսության վերարժևորմանը։ Կապուտիկյանն ի թիվը շատ ուրիշ մտավորականների առաջին անգամ լրջորեն հարց ուղղեց ինքն իրեն. արդյոք իրականում երջանիկ էր քաղաքացին, մարդը ու մասնավորապես հայը սովետական ընտանիքի անդամ դառնալով, արդյոք ազատ էր նա իր իրավունքների, նախասիրությունների ու կարծիքների հարցում, եւ արդյոք նա ազատ էր առհասարակ։ Եթե այո, ապա ինչու էր պետք անընդհատ հարմարեցնել մասնավոր կարծիքը հանրայինին,
Ինչու էր պետք շատ բաների մասին խոսել շշուկով, պարտադրանքով լռել, պարտադրանքով խոսել, պարտադրանքով անել այն, ինչ չես ուզում, ենթարկվել, խոնարհվել, վերջապես ճորտանալ։ Եվ ուրեմն որտեղ էր մնում փառաբանված ազատությունը, ուրիշ ինչով կարելի էր չափել այն ու հավաստիանալ նրա գոյության մեջ։ Այս հարցադրումներին նպաստեցին նաև Կապուտիկյանի ծանոթությունն ու շփումները սովետական դիսիդենտ մտավորականների հետ, որոնց թվում էին ակադեմիկոս Սախարովը, գրող Սոլժենիցինը, բանաստեղծ Բրոդսկին ու էլի շատ ուրիշներ։ Բանաստեղծուհու համար ակնհայտ դարձավ, որի մասնավորի հայության կյանքում սովետական հասարակարգը, եթե նույնիսկ արձանագրել է որոշ դրական տեղաշարժեր, այնուհանդերձ այն առողջացման մեծ կարիք ունի։ Խրուշչովի եւ Բրեժնևի օրոք արատների դեմ առերևույթ պայքարելը անհնարին բան էր, իսկ ազգային բնույթի խնդիրները բացեիբայց օրակարգ բերելը չափազանց վտանգավոր։ Մնում էր պոեզիան, որը չնայած գրաքննչական մամրիչի, հազար գաղտնի ճամփաներ ուներ հանրության սրտին ու հոգուն տանող։ 60-ականների ազգային զարթոնքին, ազգային պահանջատիրությանը համահունչ, կապուտիկյանական ստեղծագործության մեջ ի հայտ եկան հայրենասիրական մոտիվի նոր հոլովումներ ու բանաստեղծական նոր որակ։ Գրքից գիրք, երգից երգ, հանգից հանք Հայաստանի կերպարը ավելի լայն տեղ էր սկսում գրավել բանաստեղծուհու տողաշարքերում, ավելի խոր ու ինքնատիպ լուծում էր ստանում Հայաստանը եւ ժամանակը հարաբերությունը։ 60-ականների, 50-ականների վերջին 60-ականների սկզբին ազգային երգը, այսպես ասենք, Սիլվա Կապուտիկյանի ստեղծագործության մեջ առույգ ու լավատեսական է։ Եվ այդ տարիներին ակրել եմ հրաշալի պոեմ, կարծում եմ դարձյալ բավականաչափ հայտնի հեռուստադիտողներին, Մտրոններ ճանապարհի կեսին, որի մեջ իմ կարծիքով դրված է մեր ժողովրդի կյանքի լավագույն բանաստեղծներից մեկը։ Դա այն ժամանակն էր, երբ արդեն սկսում էին խոսել ցեղասպանության մասին, բացահայտորեն եւ մեր ժողովուրդը նորից անդրադառնում եւ իմաստավորում էր այդ խնդրի ցեղասպանությունը։ Այս Սիլվա Կապուտիկյանն ինչ ասում։ Անշուշտ դու չպիտի դիմել ժողովրդին, դու պիտի հիշես ապրելու համար։ Սա դարձյալ շատ ճիշտ է։ Երբեմն ժամանակ առ ժամանակ մեզ ասում են, որ բավական է հիշել ցեղասպանությունը, բավական է խոսել ցեղասպանության մասին, այս աշխարհում ապրելու համար մենք պիտի առաջ նայենք։ Այո, առաջ պիտի նայենք, բայց առանց մեր անցածը իմաստավորելու մենք չենք կարող առաջ գնալ։ Եվ ոչ միայն ասում դու պիտի հիշես, դու պիտի հիշես ապրելու համար, ապրելու եւ վրեժ լուծել։ Հետաքրքիր է վրեժ լուծել։ Բայց ինչպես վրեժ լուծել։ Ոչ թե արյան տեղ արյուն թափելով, այլ ապրելով համար, հազարապատիկ եւ այնուհետեւ իր մշակույթը զարգացնելով։ Սրանից ավելի ճիշտ, ավելի արդար, ավելի գեղեցիկ ծրագիր մեր ժողովրդի ապագայի համար ես չեմ պատկերացնում։ Մենք իրավունք ունենք ոչինչ մոռանալու մեր պատմությունից։ Սկսած մտորումներ ճանապարհի կեսին ժողովածուից, Կապուտիկյանը լայն անդրադարձներ կատարեց անցյալի պատմության կերպարներին, գաղթի ճանապարհներ ու հրդեհից հազիվ փրկված կիսամերկ մանուկներ, աշխարհի եզերքներում ցրված հայության անօթևան բազմություններ, ավերակներ ու խավար գիշերներ։ Նրա բանաստեղծություններում շունչ ու կենթանի կերպարանք առան հարազատ Գեղանի վանը, հնամենի չքնաղանին, սեգ ու խրող տարարատը։ Առասարակ հայոց նահապետ լեռան թեման Շիրազի օրինակով դարձավ Կապուտիկյանի նախասիրությունն ու մշտական անդրադարձների առարկան, որպես հայ ազգի հարատևության ու հավերժության գերագույն սիմվոլ։ Հոլյարն Արարատ, կանգնած հինավուրց քո ստորոտում, ողողված եմ ես ոչ ջրհեղեղով, այլ քեզնով, եւ մարմնիս ամեն մի նյարդը, բջիջը, հյուլեն քաղցր նվում է, ներծծված քեզնից շառակած լույսով, ճառագայթային քո հիվանդությամբ։ Դժբախտաբար հետագայում Կապուտիկյանի ստեղծագործության մեջ այս լավատեսական երանգ, այս հավատը մեր ապագայան դեպ մի քիչ թուլանում է, որովհետև խորհրդային պետության, խորհրդային ազգային քաղաքականության թերությունները ավելի ու ավելի են բացահայտվում։ Ղարաբաղի հարցն է սկսում ցավ պատճառել, լեզվի հարցն է սկսում ցավ պատճառել, մարդկանց տարակուսանք մարդիկ, որոնք հավատացել են խորհրդային սոցիալիստական իդեալներին, դաշտարակվել են այդ իդեալների ազդեցության տակ, հանկարծ տեսնում որ այդ իդեալները առնվազն չեն իրագործվում։
Եվ պետության քաղաքականության մեջ էլ այնպիսի պահեր են հանդես գալիս, որոնք տարակուսանք են պատճառում, որոնք հետո հիմք դարձան մեր ազգային աստագրական շարժման։ Ինչու Ղարաբաղի հարցը չի լուծվում։ Ինչու պիտի Հայաստանի մի հատված լինի Ադրբեջանի իշխանության տակ։ Ինչու պիտի հայոց լեզվի նկատմամբ այսպիսի վերաբերմունք լինի։ Ինչու պիտի ռուսական դպրոցներ բացվեն եւ այլն եւ այլն եւ այլն։ Ահա 60-ականներից հետո մանավանդ 70-80-ական թվականներին այս թեմաները շատ են սրվում Սիլվա Կապուտիկյանի ստեղծագործության մեջ։ Կապուտիկյանի հարաբերությունները իշխանությունների հետ առերևույթ կարծես թե հարթ էին ընթանում, բայց իրականում դա այդպես չէր։ Նրա հայրենասիրությունն ու ազատամտությունը գաղափարելու ձգտումները չէին դադարում, իսկ բանաստեղծուհին ընդդիմանում էր, որքան որ հնարավոր էր դա անել։ Իր խոստովանությամբ նյութապես ու բարոյապես ինքը միշտ էլ անկախ եւ ինքնուրույն էր եղել, ուստի շատ դժվար էր իրեն որևէ բան պարտադրել աշխատանքից հեռացնելու կամ նման որևէ այլ մեթոդի սպառնալիքով։ Եվ այնուհանդերձ կար միջոց, որով իշխանությունները կարողանում էին պատժել առավել անհնազանդներին։ Դա արտասահման մեկնելու արգելքն էր։ Երկար ժամանակ Կապուտիկյանը չէր կարողանում արտերկիր մեկնելու թույլտվություն ստանալ, եւ դա այն պարագայում, երբ նրա ստեղծագործություններն արդեն թարգմանվում էին օտար լեզուներով, իսկ սփյուռքահայ գաղութներում պարզապես երազում էին տեսնել ու շփվել խոսքին որդուն հռչակավոր բանաստեղծության հեղինակին։ Սառույցը կոտրվեց 1962 թվականի գարնանը, երբ Կապուտիկյանը իրավունք ստացավ խորհրդային գրողների պատվիրակության կազմում մեկնել Չեխոսլովակիա։ Սակայն Չեխոսլովակիան սոցճամբարի երկիր էր, եւ բանաստեղծուհու խոսքերով այնքան էլ արտասահման չէր համարվում։ Իսկական արտասահմանի դռները նրա առաջ բացվեցին միայն այն ժամանակ, երբ Ռամկավար ազատական կուսակցության նշանավոր գործիչ, սփյուռքահայ Զարթոնք թերթի խմբագիր Գերասիմ Ահարոնյանը կտրականապես հարց դրեց Հայաստանի ղեկավարության առաջ. «Եթե այս անգամ էլ Սիլվային բերուտ չթողնեք, մեր կուսակցությունը այլևս իր կապերը խզելու է ձեզ հետ»։ Եվ իսկապես 1962-ի դեկտեմբերի վերջին արգելքը հանվեց, եւ Կապուտիկյանը մեկնեց Լիբանան, ապա Սիրիա եւ Եգիպտոս, հետագայում նաեւ շատ ուրիշ եվրոպական, ամերիկյան ու ասիական երկրներ, որտեղ գոյություն ունեին հայկական համայնքներ։ Ծանոթությունը սփյուռքահայության կյանքին, նիստուկացին եւ նրանց ուզող խնդիրներին մեծ տպավորություն գործեց բանաստեղծուհու վրա։ Այդ ճանապարհորդությունների ընթացքում ծնվեցին նոտագրություններ, որոնք հետո Կապուտիկյանը հրատարակեց մի քանի առանձին գրքերով։ Դրանցից առաջինը եղավ «Քարավանները դեռ քայլում են ծավալուն գործը»։ Այս, ինչպես նաև հետագա գրքերում, բանաստեղծուհին կիսել էր ընթերցողի հետ արտերկրում իր տեսածի ու ապրածի տպավորությունները, ինչպես նաև խոհերն ու մտահոգությունները սփյուռքահայության ճակատագրի, ազգային ինքնության եւ լեզվի պահպանման վերաբերյալ։ Որպես սփյուռքապատումի ստեղծողի նա աշխատություններից 4-ը միայն սփյուռքին է վերաբերվում եւ ասեմ, որ նա առաջիններից էր, որ նա սփյուռք գնաց 63 թվականին եւ ամեն մի ուղևորությունը ավարտվեցին առանձին գրառումներով, առանձին ուղեգրություններով, որոնք հետո ամփոփ տվեցին սփյուռքի ամբողջական կերպարը, ժամանակի ամբողջական կերպարը։ Իհարկե Կապուտիկյանը նաեւ տալիս էր ոչ թե նկարագրությունը, այլ տալիս էր նաև ինչ է սպասվում եւ ինչ պետք է արվի հայրենիքի կողմից։ Կապուտիկյանի այցելությունների հիմնական կենտրոնները եղել են Սփյուռքում մանկապարտեզները, դպրոցները, հասարակական կազմակերպությունները, առանձին կուսակցությունների գրասենյակները եւ դրանք է ամբողջը իմի բերել, հավաքել եւ ներկայացրել, նկարագրել Սփյուռքը, այսինքն այնպես, ինչպես Սփյուռքը կա։ Ծանոթությունը սփյուռքահայության կյանքին հնարավորություն տվեց բանաստեղծուհուն ավելի լայն դիտանկյունից տեսնել համայն ազգի դեմ ծառացած խնդիրները, ավելի խորունկ վերլուծել իրականությունն ու գնահատել առկա սպառնալիքները։ Համեմատականի շնորհիվ պարզ դարձավ, որ նույնիսկ Հայաստանում է վտանգված հայի ինքնությունը, մշակույթը, ապագան։ Եթե Սփյուռքում հայերը գիտակցված պայքարում էին դրա դեմ, ապա այստեղ մարդկանց համակած թմբիրը թող չէր տալիս թափվելու։ 70-ականներին եւ 80-ականներին Սիլվա Կապուտիկյանը նախաձեռնողներից եւ ակտիվ մասնակիցներից մեկը եղավ մի յուրօրինակ շարժման, որի նպատակն էր պատասխանել հայ մշակույթը ոտնձգություններից, ազգային ինքնությունը օտարամոլությունից, մայրենի լեզուն աղավաղումներից։ Հատկապես այս վերջին գործում նրա դերն ու վաստակը անգնահատելի եղան։ Հանրապետության պետական լեզվի խնդիրը բուրըն քննարկումների առիթ դարձավ։
Մոսկվայից Սուսլովյան խումբը Քարբիրոյի քաղաքականություններ դա դժբախտաբար մտածում էին հանրապետություններից առաջ վերացնել պետական լեզվի խնդիրը։ Մեկ պետական լեզու, ռուսաց լեզու, հանրապետությունները ունեն իրենց ազգային լեզուներ, ոչ պետական։ Անսպասելիորեն գուցե իրենց համար Մոսկվայի համար այդ առաջարկությունը շատ մեծ դիմադրության հանդիպեց Հայաստանում առաջին հերթին եւ ի վերջո մեր ղեկավարությունը այն ժամանակ Դեմիրճյանն իսկապես հասավ այն բանին, որ վերջի պահին պետական լեզուն մտավ մեր սահմանադրության մեջ, հայոց լեզուն Հայաստանի խորհրդային հանրապետության պետական լեզուն է։ Եվ Դեմիրճյանն ասաց, որ այդ ժամանակ իրենք ամենից շատ վախենում էին, ամենից շատ հաշվի նստում Սիլվա Կապուտիկյանի հետ։ Այդ օրերին, երբ ուզում էին, երբ պիտի լուծեին հանրապետության պետական լեզվի հարցը։ Այնպես որ էությամբ Կապուտիկյանն իսկապես հասարակական մարդ էր, հասարակական գործիչ, որը մեր ժողովրդի կյանքի բոլոր կարևոր խնդիրները սրտին մոտ էր ընդունում։ Ես տեսել եմ նա այդ կայուն ամուր պահվածքը, որի համար նրան ասում էին ամենատղամարդ բանաստեղծն է Հայաստանում։ Դրսից այդպիսի բաներ էին ասում։ Ղարաբաղյան շարժման առաջին իսկ օրերից պարզ էր դարձել, որ Կապուտիկյանն ի թիվս Հայաստանի առաջավոր մտավորականների ներգրավված է գործընթացի մեջ, մանավանդ, որ շարժումը փաստացի արդյունքը դարձավ տասնամյակներ տևած հայրենանվեր այն գործունեության, որ ծավալել էին այդ նույն մտավորականները։ Կամա թե ակամա, Կապուտիկյանի մասնակցությունը պահանջատիրական գաղափարախոսության վերածննդի գործում ևս շատ մեծ էր եղել։ Եվ սակայն շարժման կեսից, երբ պարզ էր դարձել, որ խորհրդային երկիրը գտնվում էր արդեն փլուզման եզրին, Հայաստանի տնտեսությունը կաթվածահար էր, եւ պատերազմը հարևան հանրապետության հետ արդեն դարձել էր անխուսափելի, Կապուտիկյանը զգալիորեն պասիվացրեց իր մասնակցությունը գործընթացին։ Սա առիթ տվեց շատերին մեղադրել բանաստեղծուհուն փոքրօգության եւ նույնիսկ դավաճանության մեջ։ Ամեն կողմից նրա հասցեին լուտանքներ ու հայոյանք էին տեղում։ Այդ շարժումը սկզբում կրում էր հակառուսական բնույթ։ Դե բնականաբար, որովհետեւ մեզ համար խորհրդային կարգերը ասոցիացվում էին ռուս ազգի հետ, ռուս ժողովրդի հետ։ Դրա համար այդտեղ ոչ մի անբնական բան չկար, որ սկզբում պետք է շարժումը գնար հակառուսական ուղիով։ Այդ բանին եւ Բաղդատ Ուլուբաբյանը, եւ Սիլվա Կապուտիկյանը, եւ բավականին մեծ թվով հայ մտավորականներ այդ բանին դեմ էին։ Գուցե դրա մեջ կար կարծրացած ինչ-որ մի բան, որ անպայման չէ, որ չէ, մենք պետք է կապված լինենք Ռուսաստանի հետ։ Գուցե դա օբյեկտիվ էր, ես չեմ կարող ասել, բայց համենայնդեպս կար այդ բանը եւ նրանք այդ տեսակետից այդ նշվածներս եւ ուրիշ չնշվածներ շարժման այդ ուղղվածությանը դեմ էին։ Ավելին ասեմ, կային մարդիկ, որոնք խորհրդային միության փլուզմանն էին դեմ։ Սիլվան իհարկե դրանց մեջ չէր մտնում, ինքը կողմ էր դրան։ Իհարկե դա նրանք ուզեին թե ոչ, մենք ուզեինք թե ոչ, ինչպես պարզվում է, պետք է երևի փլուզվեր։ Հիմա ինչ շահեցինք այդ սովետի փլուզումից հետո եւ ինչ կորցրեցինք, դա արդեն երևի այս խոսակցության թեման չէ։ Ամենուր լուրեր էին տարածում, թե իբր Կապուտիկյանը չի ուզում Հայաստանի անկախացումը, չի ցանկանում ապրել ազատ երկրում, այլ երազում է հնիպես Մոսկվայի ճորտը մնալու, ճորտության դիմաց գոհանալ իրեն շպրտված մեդալներով ու կոչումներով։ Հենց նման կերպ մեկնաբանվեցին կշռադատված վարվելու, զգուշանալու, շրջահայաց լինելու նրա կոչերը։ Խնդիրն իրականում ամենևին էլ Հայաստանի անկախության կամ Ղարաբաղը Հայաստանի մաս կազմելու կամ չկազմելու մեջ չէր, ինչպես խեղաթյուրում էին բանաստեղծուհու տեսակետը դժկամները։ Խնդիրն իշխանության եկած այն անձանց էր վերաբերում, ում մեջ Կապուտիկյանը ի սկզբանե չտեսավ անկեղծություն եւ մտահոգություն ազգի ճակատագրի հանդեպ։ Անցնելու էր ընդամենը մի քանի տարի, եւ անկախ Հայաստանի առաջին նախագահին իշխանությունից հեռացնելու են հենց նույն մեղադրանքներով, որոնք ժամանակին հնչեցրել էր նրա հասցեին Կապուտիկյանը, սակայն ոչ ոք այլևս չէր հիշելու, որ ժամանակին այդ կինը միայնակ գտնվեց ճշմարտությունը բացահայտելու իր խիզախման մեջ։ Դրա վկայությունն է էջեր փակ գզրոցներից հուշագրությունը, որը գրեց Կապուտիկյանը հոգնելով անարդար նախատինքներից եւ այդ շրջանի իր քաղաքական հայացքները հանրության համար մեկընդմիշտ պարզաբանելու ցանկությամբ։
կին լինելով հանդերձ բազում տղամարդկանցից ավելի համարձակ էր ես ասեմ որ նա այդպես չէր էլի որ հենց այնպես դանկոյի նման սիրտը հաներ բան բայց նա այնքան համարձակ էր եւ նաեւ ես ասեմ որ նա հաշվենկատ համարձակ էր այսինքն ինքը ընդհանրապես ասած շատ սթափ մտածող ինչպես մենք մաթեմատիկոսներս ենք ասում անալիտիկորեն կամ վերլուծական մտածող կին էր շատ զարմանալի համել հետաքրքիր է որ էլի եմ ասում մեզ զարմացնում էր որպես քանի որ ես մեզ ասելով հասկանում եմ մարդկանց մի խումբ որոնք հիմնականում մաթեմատիկոսներ կամ ֆիզիկոսներ էին մեզ զարմացնում էր իր անալիտիկ մտածելու ունակությունը վերլուծելու ունակությունը բայց տեղեր կա որ արդեն ինքը դառնում էր ոչ թե խորհող մտածող մարդ այլ դառնում էր զուտ այդ դանկոն գործիչ որը կարող էր այդ պահին իր սիրտ անել առանց մտածելու որ արդեն դա վերջն է իսկապես զարմանալի էր, իսկապես հիանալի էր, իսկապես ապշեցնող բան էր, կին եւ այդքան եւ մտածող եւ այդքան համարձակ գործող եւ մտածված գործող, բայց երբեմն եւ որը երևի իսկապես էլ անհրաժեշտ է, որը կարող էր արդեն զոհ գնալ միայն էմոցիաների։ Երկրորդ նախագահի օրոք կրքերը Կապուտիկյանի անձի շուրջ հանդարտվեցին եւ թվում էր թե իշխանությունների եւ բանաստեղծուհու միջև երկխոսության եզրերը գտնվել են։ Մանավանդ, որ ոչ ոք կարծես թե մտադրություն չուներ մոռացության մատնել նրա մատուցած ծառայությունները ազգին ու մեծ վաստակը։ Բայց այս անգամ էլ Կապուտիկյանը հավատարիմ իր ըմբոստ բնավորությանը չշտապեց հաճոյանալ եւ որպես բողոք երկրում դեռևս արկա ճճացող սոցիալական անարդարության դեմ նույնիսկ հրաժարվեց իրեն պարգևած մեդալից։ Կապուտիկյանի ըմբոստությունն ու խրովքն արտահայտվեցին այդ տարիներին գրված իր պատկերավորությամբ ու սիմվոլիկ խտացումներով ցնցող մի բանաստեղծության մեջ, որը վերնագրվեց իրական պատկեր անունով։ Այն ծնվել էր մի իրական տեսարանի տպավորության ներքո, երբ նախագահական մեքենաների շքախումբը անցնում էր աղբամանում քջուջող մուրացիկի կողքով։ Ես մի ժողովածու կուզեի հիշել հիմա, որը ժամանակին իր ընթերցողների վրա շատ մեծ ազդեցություն թողեց։ Փոքրիկ ժողովածու էր, ծմեր է գալիս։ Ծերացող բանաստեղծու խոսքը։ Եվ այս ժողովածուն արդեն ամբողջովին համակված է տխրությամբ ու թախիծով իր ժողովրդի հոգսերի նաև ապագայի հանդեպ, որովհետև վախ էր սկսում առաջանալ, ինչ պիտի լինի փոքր ժողովրդների ճակատագիրը։ Նրանք իրենց տեղը գտնելու են ապագայի այս գլոբալացվող, այդ բառը նոր ենք հիմա ասում, այն ժամանակ այդքան չօգտագործում, գլոբալացվող հասարակության մեջ։ Նա այս վախ, այս տխրություն, այս թախիծ հրաշալի արտահայտություն են գտնում Սիլվա Կապուտիկյանի ստեղծագործության մեջ։ Շախմատի հոգնած քարերի նման, երբ մոտենում է խաղը ավարտին, ընկնում են կյանքի խաղատախտակից քո ընկերները։ Մինչ աշխարհ մտած ուրիշ մի սերունդ, դեռ նոր առաջին զինվորն էր շարժում դեպի մարտադաշտ։ Սրբիր արցունքդ, ու թե կարող ես, խաղաղված նայիր, որ շիրմատանը արդեն ավելի ծանոթ ունես, քան թե քաղաքում։ Կյանքի վերջին տարիները ծերունական առօրյա իրենց հանդարտ ռիթմով լյովին բավարար եղան նրան վերհիշելու, վերաիմաստավորելու իր գլխով անցածն ու դարձածը։ Հաղթանակներ ու պարտություններ, գրած դառնություններ ու ցնցության պահեր, սեր, հիասթափություն, հոգսեր, հույսեր, մի խոսքով ամենն ինչպես սովորական մարդկանց դեպքում, հասարակ, պարզ ու բնական։ Մոխրոտիկ նրանից չստացվեց եւ պետք էլ չէր, որովհետև նման կյանքի ապրած ամենաաննշան վայրկյանն անգամ չարժեր փոխել բյուրեղի ամրոցում բանտարկված անխռով երջանկության հետ։ Շատերը նրան չէին սիրում, շատերից էր նա կրել վիրավորանք ու ցավ, գուցեև ինքն էլ նույնը պատճառել էր ուրիշներին, եւ սակայն որքան գեղեցիկ էր ու վեհանձն, տարիների բարձունքից վերհիշելով այդ ամենը, ուժ գտնել իր մեջ, ներելու բոլորին եւ կրկնապատիկ ուժ գումարել, խոստովանելու իր գործած մեղքերը այլոց նկատմամբ։ Կապուտիկյանը խիզախեց այդ անել, լուսաշխար հանելով էջերն իր փակ գզրոցներից։ Նա իր վախճանը կնքեց
2006 թվականի օգոստոսի 25-ին Երևանում 87 տարեկան հասակում նրա աճյունը ամփոփվեց Երևանի Կոմիտասի անվան Պանթեոնում։ Այդ սերունդը Սևակյան, Շիրազյան, Կապուտիկյանը, Էմին, Դաղագնդակյան ես կասեի հզոր սերունդ, որը որ ապրելով կարող էր ոչինչ անել այդ տարիներին, Սավինյան տարիներին, բայց նրանք չկորցրեցին իրանց հիմնական կառուցվածքը, հիմնական էությունը, որոնք որ իծներ ունեին այդ սերունդը, եւ չնաշով երերնի սերունդ էր, եւ Փառք Աստծո նրանք ապրեցին եւ ոչ միայն իրենց անձնական հանրատական հետքը թողեցին, այլ դաստիարակեցին մի ամբողջ սերունդ, եթե կարելի ասել սերունդներ։ Կապուտիկյանի տուն-թանգարանը բացվեց 2009 թվականի հունվարի 20-ին Կապուտիկյանի ծննդյան 90-ամյակի օրը եւ այդ բացումը ինչպես հանրապետության մեկ տրվեց հեռուստատեսային հաղորդումներում բազմամարդ էր, եկել էր նաեւ հանրապետության նախագահը, բազմաթիվ հյուրեր եւ անցավ շատ ճոխ ու շատ բանաստեղծուհու անվանը եւ իրեն համապատասխան հարիր դիրքով։ Կապուտիկյանի տուն-թանգարանը ստեղծվել է իր կտակի համաձայն եւ հետագա գործունեությունը ծավալել է արդեն իր պատգամներին համապատասխան։ Ինքը պատգամել է ոչինչ չտեղաշարժել ընդունարանում, հյուրասենյակում եւ այս աշխատասենյակում, ոչինչ չտեղաշարժել այն ինչ որ ինքը դրել է, ստեղծել է, արվել է եւ այլն այդպես պետք է մնա։ Եվ հիմա ինչ որ դուք տեսնում եք թանգարանում, ամբողջը Կապուտիկյանն իր ձեռքով է տեղավորել, իր ձեռքով է գրել։ Թե Կարենայի ծաղկի պես խոնար, ժպտալով թոշնել ու խաղաղ մնալ։ Մայր Ցորենի նման հաշտ, ինքնամատույց հասկի փոխարկվել ու չդառնանալ։ Գետերի նման խաղով, կարկաչով ծովերին գնալ ու չհասկանալ։ Ասուպների պես սահել երկնքից, անհունին լուծվել ու չհագնանալ։ Ահ, Կարենայի բնության նման բնականորեն մեռնել օրորի ու չմահանալ։